սահմանապակումների հետ կապված, որը որ սահմանապակում չի։ Ուրեմն առաջարկում եմ այդ սահմանապակում բառը հանենք շրջանառությունից։ Ապահովելու է լրագրողների համար հնարավորություն, որ լրագրողները ստիպված չլինեն, օրինակ, քայլել պատգամավորի հետևից, որը իրանց հարցերին չի պատասխանում, կամ սպասել սենյակի առջևում, որ իրանք դուրս գան, կամ, չգիտեմ, պաշտոնյաներ կան, որոնք գալիս են ստեղ եւ լրագրողների հետ չեն շփվում։ Ստեղծվելու է համակարգ, որը որ հնարավորություն է ընձեռնելու, այսինքն բերելու է, եթե ժողովրդական լեզվով ասեմ, պաշտոնյաներին ձեր մոտ եւ ինքը դրանից հետո միայն դուրս է գալու շենքից կամ մտնելու է շենք, որպիսի լրագրողների աշխատանքը համակարգված լինի։ Համաձայնեք, որևիցե մեկին հաճելի չի, որ պատգամավորը կամ պաշտոնյան քայլում է, օպերատորները այս մեծ շտատիվները վերցրած հետևից վազում են, դուք հարց եք տալիս։ Հենց այդ տարբերակ կա, ապագա կա եւ տարբերակը։ Ա, Մերի ջան, այ Մերի ջան, տեսեք, հիմա այդ ամբողջ խոսակցությունը դա է, որտեվ այդ ձեր ասած խուսափումները, ինչպես նաև պատգամավորների, չգիտեմ, նիստերի բանի ժամանակ, հա, հանձնաժողովների նիստերի ժամանակ լինում են, որ հյուրեր են գալիս, որոնք չեն խոսում եւ այլն։ Հիմա համակարգ է ներդրվում, որը որ միանգամից չի գործելու, դրա համար ժամանակ է պետք, որոշ ժամանակ անց դուք ունենալու եք այդ հնարավորությունը, պատգամավորները եւ պաշտոնյաները, որոնք կայցելեն ազգային ժողով, կմոտենան հատուկ հատկացված տեղ, հանդես կգան չեփազրույցներով, ինչպես նաեւ առանձին հարցազրույցներ։ Եթե պատգամավորը, չէ, պաշտոնյան խղճին չէ, մենք մեր խմբակցությունը պարտավորվում է, որ ապահովի նման հնարավորությունը լրագրողների համար։ Հաջորդը, պատգամավորը, որը որ ցանկություն կունենա ձեզ հարցազրույց տալ, որի հետ դուք կարող եք կապնվել, ձեզ կհրավիրի եւ հարցազրույց կտա, կամ դուրս կգա ձեր մոտ եւ ձեր ասած վայրում հարցազրույց կտա։ Սա որպես չլսեցի, այ դրա համար, կարելիա հեսա պատասխանեմ, այ դրա համար նաեւ մեր խմբակցությունը կունենա մամուլի պատասխանատու, որը իր վրա կվերցնի պարտականությունը ապահովել ձեզ իշխող խմբակցության ներկայացուցչին, հանձնաժողովի նախագահները կամ նախագահի կողմից ընտրված անձը հանձնաժողովի, ամեն հանձնաժողովի նիստից հետո կգա եւ ձեր հարցերին կպատասխանի, ինչպես նաեւ հյուրերին մենք այնպես կկազմակերպենք, որ հյուրերը գան անմիջականորեն ձեր մոտ եւ հարցազրույց տան, չեփազրույցով ֆադես կա։ Ընթացքը աշխատանքային ընթացքը, մենք հիմա այս պահի դրությամբ որևիցե բան չի փոխվելու, քանի դեռ մենք բոլոր հնարավոր պայմանները լրագրողների աշխատանքի համար չենք ապահովել։ Այն ինչ վերաբերում է այսօր ՊՊՑ-ի աշխատակիցներին եւ որոնք ձեզ միջանցքներով, այսպես ասած, այդ մաս մտնել դուլ չեն տալիս, այո, այդ մասով դա արվում է անվտանգության նկատառումներից ելնելով եւ որևիցե ձևով խնդրում եմ դա չկապել, չանվանել սահմանափակում։ Կրկնում եմ, ունենալու եք առանձնացված երկու տարբեր սրա, ունենալու եք բացի դրանից ճեպազրույցների համար նախատեսված տեղ եւ հնարավորություն բոլոր պաշտոնյաները չէ, ԱԺ շենքի մեջ չա լինելու։ Տեսեք, խնդիրը գիտեք ինչումն է, որ շենքի կառուցվածքը այնքան խուճուճ է, այսպես ասած, որ հնարավորություն չի ընձեռնում ոչ մեկի, ոչ մյուսի համար։ Եթե ճեպազրույցի համար տեղ ատեղ պարտադիր կամ ասեմ սենց քվեարկությունը տեղի ունենում կամ ինչ-որ ուրիշ մարդիկ են հետում գալիս, հա, եւս մի բան, շենքում որևիցե մարդ չի կարող քայլել առանց երևացող տեղ ինչ-որ նշանի, որ հա, բեյջ, որը որ նշում է, թե ով է, որտեվ պատգամավորը քայլում է եւ իրեն ընդառաջ գալիս է ինչ-որ մեկը, որը անհայտ անձնավորություն է։ Մի խոսքով, լրագրողների աշխատանքի համար, քանի դեռ ստեղծված չեն համապատասխան պայմաններ,